Իրավիճակը մեղմելու կարևոր միջոց, որը պետք է կիրառենք բոլորս եւ տեղեկացնենք մեր հարազատներին։ Խնկի օգտակար հատկությունները։ Ուսումնասիրությունների արդյունքները ապշեցուցիչ են։ Պարզվում է, խունկը հզորագույն իմունախթանիչ է հանդիսանում օրգանիզմի համար։ Առաջին, խնկի բույրը կանխում է օդում, ջրում եւ օրգանիզմում մանրէների բազմացումը։ Երկրորդ, խնկի ծուխը ոչնչացնում է բոլոր վիրուսները ու ախտածին բակտերիաները, միաժամանակ լինելով հզորագույն իմունախթանիչ։ Երրորդ, մանրագույն մասնիկները թոքերի միջոցով ներթափանցում են մարդու օրգանիզմ, ունենալով բուժիչ ազդեցություն։ Չորրորդ, խնկի բույրը նաև բարելավում է հիշողությունը։ Միջնադարյան հայ բժիշկ Ամիր Դովլաթ Ամասյացին գրել է. «Իր տաք ու չոր էությամբ խունկը ամրապնդում է գիտակցությունը ու բուժում մոռացկությունը»։